Հիմա քայլում ենք ասֆալտի վրայով, տեսեք, ժողովուրդ ջան։ Արգավանդի քերած ասֆալտը, ժամանակին այս ասֆալտի վրայով մեքենաներով անցնում, գնում են Երևան, գալիս են։ Հիմա եկել ենք մարդկանց Չես կարած ասել։ Էս ինչքան ժամանակ այսք որ էս վիճակն է։ Այսօր են բերել արել։ Էս երկու օր է։ Այսինքն լցնում են, ճիշտ հասկացա՞ք։ Ես դու ճանաչում եմ, եկել ենք հանդիպել, ուղղակի այդպես առիթ չէ հոպալ ջան, ես գիտեմ ամեն ինչ տեղյակ եմ, գերազանց։ Գերազանց, հա։ Այսինքն մարդիկ իրանք են անում։ Չէ։ Ինչ տրակտոր կինը։ Այդ ցավը տամ, կանայք դուրս են եկել դուրս, եկա չանի։ Զատը կատարողական են։ Ինչ բերինով ինչ հասավ տարավ իրա տները, որտեղ բերում են մի օր լցում են, 25 օր հետո նոր գալի դզում են։ Հենց բան չի մնում։ Աստված առաջ, եթե ժողովուրդը մեզ վստահեց, ես խոստանում եմ, այս քերած ասֆալտը տալու եմ իրանք տանեն, ստեղ այս փողոցը ծերից ծեր, եթե կոյուղու հարց կա, կոյուղու հարցը միանգամից անելու ենք, բնակիչներին էլ քաղաքապետարանն է տալու կոյուղագծերը իրենց տան միացումները, եթե խնդիր կա, ու ծերից ծեր ասֆալտ ենք անելու։ Բայց էս իրանք պիտի գան հավաքեն տանեն, էսի անելու բանը։ Գնացինք, Աստված առաջ։ Ես բոլորիդ խոստանում եմ։ Առաջի համարն է, հաղթանակ կաշի, ես Սևակ։ Հաղթանակ։ Այս է նայում ես։ Ցավը տանեն, Որ մարդկանց սենց վիճակի մեջ չդնեն։ Դե պիտի, հա։ Պապիկ ջան, ընտրությունների մասնակցելու եք։ Ես։ Այո։ Հələ կրնայինք հարմարեցել։ Գրկոն է դադար գա, ով փող տա կմասնակցի։ Կմասնակցենք, աղջիկ ջան։ Բոլորս էլ կմասնակցենք։ Պարտավոր ենք մասնակցելու։ Բոլորս էլ կմասնակցենք։ Իսկ այս ասֆալտը ինչքան ժամանակ ա որ բերել են ու ինչու են քաղաքացիները։ Աղջիկ ջան, ես չեմ ուզում Երևան։ Բայց ինչի ասեք, դուք էլ եք ստեղ ապրում։ Ինչքան ժամանակ ա որ բերել են, Մի շաբաթ առաջ մեր ասել են։ Երկիրը դզեք ես ասում։ Բայց ոնց հասկացա, տեղի բնակիչներն են, հա, ասֆալտ անում։ Չէ, տրակտորը կանգնած է, գրեյդերը կանգնած է, մարդիկ իրանց հայացեն են տանում, գործ են անում։ Այսինքն կանգնած է, բայց չի աշխատում։ Աշխատում է, գնաց բերի, այդ մարդը հաց ուտի, էդ էլ ա մարդ չէ։ Սոված է, լի հաց ուտի, չէ որ աշխատի։ Եթե մեքենան բենզին չունեցավ, կաշխատի, չէ։ 7 տարի փողոցներում։